Ջուր են խմում։ Հետո մենք ասում ենք, որ եթե ջուր են խմում, ինչի՞ քաղաքացիներ մի մասը առավելություն ունենա, մի մասը չէ, ինքը ասում է դա կատեգորիա, լավ, դարձանք երկրորդ հատվածում արդեն քաղաքացիական հատուստով մարդ, որը չի հանդիսանում ոստիկանության աշխատող, սկսում է իրականացնել ֆունկցիաներ, որը բնորոշա ոստիկանության եւ մարդկանց կողմից կարգեր ավելում։ Եվ մենք փորձում ենք քաղաքացուն ասենք, դու չպիտի կամ մեզ ասես կամ օրինակ նորից հարցակումա մեր վրա, բարձր դու մի ասես, ասա, երբ մենք ասում ենք ձեր գիտելիքները չի բավարարում, ձեր մոտ ամենակարները կան, իրանք դա ընդունում են մեր գնահատականը, վիրավորան, կարող են վիրավորվել, բայց դրանից հետո դինայի կրթվում, եթե չեն կրթվում, թողեց ձեր վիրավորանք էլ մնակ, ես անձնական չեմ վիրավորը, ես չեմ կպել նրան, ընդհանրապես իր արտահայտությունը, որ որոշ կատեգորիայի մարդիկ կարան ու կգեն, եւ որոշները չեն կարող, ինչ ցածում առաջ։ Մենք բացատրում ենք, ինչ նշանակում տրանսգենդերը կարող է ստանալ։ Հարցրեք պարոն Հող գնդապետից, որը ասեց, բառացի հետ տվեք զապիսները։ Ասել է տրանսգենդեր։ Այո, հետ տվեք զապիսը, ես ամենայն պատասխանատվությամբ եմ ձեզ ասում, որ ասես դա որոշակի կատեգորիա է։ Ես էլ ասեցի, ի՞նչ կատեգորիա է, այնտեղ կա, ես նույնիսկ ուզեց ասի բոլոր մարդիկ հավասար, եւ ասեց, դու ես այդ բոլոր մարդկանց հետ չեմ, ես տրանսգենդեր եմ իրան, ես ավելի ցածր ստացի, չէ, ինքը ասում է, ոչ թե հեգնելով, այլ ես գիտեմ, թե զգուշացած ավելի շատ իրեն տրանսգենդերների հանդեպ, թե արդեն հասարակության մեջ վախ կա, որ համասեռամոլների եւ տրանսգենդերներին ավելի շատ իր ավելի լավ պահեն, հանգարց ինչ-որ վատ բաներ չլինի վեճի մեջ բռնվեն, բայց մեկուսացնելով մյուս մասին հասարակության, որոնք ոչ տրանսգենդեր են, ոչ համասեռամոլ։ Նրա պատասխանը դա էր, հարցրեք իր ինքը թող մեկնաբանի, ինչի ասեց այդ բառը, ինչի ասեց դա կատեգորիա է եւ տրանսգենդեր է, եւ ինչ ասես, որ նրանց դրա համար կարելի է ոչ չի կարելի։ Իսկ դուք իմացաք քանի՞ս են Գերմանիայի հայտնի եւ Գերմանիա պաշտոնների երեք շաբաթ դրած է արդեն։ Ես ինքս ուզում եմ ասել, որ ինքը ասել է ուղղակի որ մարդիկ ես չհին գործով մեն ավելի հուզարձած են չական գործողությունների մեջ են շամերին ուղղակի մեջ չկան թամանալություն, բայց ես եթե կաստեր մարդիկ շատ բատ են ստում ծառավի ես սացի, որ մարդկասմոտ արդեն ծառավից այդ մասին ասում միջոցով։